Գնորդներն ու վաճառողներ իրար հետ փոխազդելով ձևավորում են շուկա։ Շուկաները ըստ իրենց մրցակցության տեսակի լինում են 4 տեսակի. կատարյալ մրցակցության շուկա, մոնոպոլիստական շուկա, օլիգոպոլ շուկա, զուտ մոնոպոլ շուկա։ Որպեսզի տարբերակենք ըստ մրցակցության տեսակի, թե ինչպիսի շուկա ունենք, ունենք 5 բնութագրիչներ։ Բնութագրիչներն են. կազմակերպությունների թիվը շուկայում, արտադրանքի տարբերակումը, գինը թելադրելու հնարավորությունները, ազատ մուտք ու ելք շուկա և ոչ գնային մրցակցությունը։